Տոմսերի եւ ուշանվերների վաճառքի հատված սրճարան սանհանգույց Wi-Fi գոտի։ Նման հարմարություններով մոդուլային սպասարկման կենտրոններ կկառուցվեն պատմամշակութային արգելոցների հարակից տարածքներում։ Դրանց բացակայության պատճառով այցելուն ստիպված է լինում արգելոցի մուտքի տոմսը գնել մեկ վայրից, ուշանվերը մեկ այլ, իսկ ժամանցի պայմաններ գրեթե չկան։ Արտաշատ մայրաքաղաքում Լորիբերտում, Բջնիում եւ Գառնիում տեղադրվող այս կենտրոնները նախատեսված են նման խնդիրների լուծման համար։ Մոդուլային տեղեկատվ Հայկական կենտրոնի տեղակայմամբ կարծում եմ, որ կավելանա հուշարձանների գրավչությունը, ինչն էլ կբերի նաև զբոսաշրջիկների աճին այս ոլորտում, այդ առումով շատ կարևոր է ընդհանրապես ներկայում հուշարձանների նկատմամբ հետաքրքրությունը պետական մակարդակով բարձրացել է և այս միջոցառումները հանդիսանում են մեծ ծրագրի մի մասը։ Յուրաքանչյուր մոդուլային կենտրոնի համար պետությունը տրամադրելու է մոտ 63 միլիոն դրամ։ Գառնիում այն կկառուցվի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի սեփական միջոցներով։ Հուշարձանների վերականգնման և ամրակայման աշխատանքների համար կենտրոնն այս տարի նախատեսել է տրամադրել ավելի քան 180 միլիոն դրամ։ Գառնին ըստ երևույթին ամենաշատ այցելվող հուշարձանն է Հայաստանի Հանրապետությունում և դրա անհրաժեշտությունը կար Գառնիում, որովհետև տոմսարկղը դրսի հատվածում էր, չգիտեմ, մնացած ուշանվերների վաճառքի կետը եւ այլն ներսի հատվածում էին, դրա համար որոշեցինք, որ Գառնիում պետք է ունենանք մի կոնկրետ, այսինքն այդ մոդուլային կենտրոնը տեղադրեն Գառնի պատմամշակութային արգելոց թանգարանում, որպեսզի այդ բոլորը ամբողջացնենք մեկ տեղում։ Մոդուլային տեղեկատվական կենտրոնները ժամանակավոր տիպի կառույցներ են լինելու, անհրաժեշտության դեպքում դրանք հնարավոր կլինի հեշտությամբ տեղափոխել։ Ծավալային առումով նրան կարելի է երկու մասի բաժանել՝ դիմային հատվածը, երեք կողմից ապակեպատ է մեծ վիտրաժներով, այս հատվածում գտնվելու է հիմնական սրահը, որտեղ նաև նշեցի, որ լինելու է հուշանվերների վաճառակետը, դրա թափանցիկ լինելու հանգամանքը նպատակ ունի այցելուներին գրավելու, իսկ ետնամասում արդեն սանհանգուցային հատվածն է գտնվում, որտեղ նախատեսված են տղամարդկանց կանանց, ինչպես նաև բնակչության սակավաշարժ խմբերի համար սանհանգույց։ Մոտ 6 ամսից մոդուլային տեղեկատվական այս 4 կենտրոններն արդեն պատրաստ կլինեն։ Արմեն Հովանիսյանն ասում է, աշխատանքները շարունակական են լինելու այնքան, մինչև բոլոր պատմամշակութային արգելոցներում լինեն նման մոդուլային կառույցներ։ Քրիստինե Թորոսյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։